Վերադառնալով օրվա խորհրդին, ավագ ուրբաթին, հիշեցնելով, որ այսօր աշխատանքային շաբաթվա վերջին օրն է, բայց նաև մի քանի օրից չէ, վաղ երեկոյան արդեն Սուրբ մյուս օր առավոտյան պատարագ կմատուցվի, վաղ երեկոյան եկեղեցում արդեն արարողություն կա, եւ նաև հիշելով այն, որ Աստված Ադամի կողից ստեղծեց Եվային եւ հետո Եվան չարություն արեց ու մեզ բոլորիս վտարեցին դրա։ Մենք հոգևոր թեմաների մեջ էինք խոսում ու տեղեկատվություն ներկայացնում, Որ եք էստենց համեստ պա։ Ինչ նկատի ունեի կողից ստեղծեց կնոջը։ Դե ինչպես ասել են, ինչպես մեզ սովորեցրել են, այդպես ենք մենք։ Արի մեր հյուրերին հարցնենք։ Նախ արի մեր հյուրերի հետ ծանոթանանք, ասա։ Հայաստանում ԱՄՆ դեսպանատան համար մարտ ամիսը կանանց դերի նշանավորման ամիսն է, որի ընթացքում դեսպանատունը կանանց առաջնորդությունը ուշադրության կիզակետում պահելով անդրադառնում է տարբեր բնագավառներում ձեռքբերումներ ունեցած հայ եւ ամերիկացի կանանց։ Բոլոր նախաձեռնությունների մասին մեզ կպատմեն ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության հայաստանյան առաքելության տնօրեն Դեբորա Գրիզերը եւ Հայաստանում ամերիկյան համալսարանի դասախոս Քըրք Յոսթը եւ մեզ կօգնի հաղորդակցվել թարգմանչուհի Տիգրանուհի Բաղդասարյանը։ Բարև ձեզ, welcome, good morning։ Բարև ձեզ, բարև Լուիս, good morning։ Բարև եք եկել։ Ինչ կասեք այս թեմայով։ So what can you tell us on this topic? Չնայած ըստ կտակարանի այո մենք ստեղծված ենք կողից, բայց սա արդյոք ազդեցություն ունենում է կնոջ հետագա գործունեության վրա։ Okay, առաջին շնորհավորում եմ բոլոր կանանց։ Այո։ Ձեզ նույնպես։ And thank you for having us here today. So I think that you've raised an important subject about the role of men in women's empowerment. Շնորհակալ եմ ձեր տաղավարում մեզ հյուրընկալելու համար եւ շատ կարեւոր թեմա հարց առաջ քաշեցիք տղամարդկանց դերը կանանց ներուժը բացահայտելու կանանց զորացնելու հարցում։ Այդ empowerment, որ ասում եք, այդ իմպերիայի հետ կապ չունի, չէ՞, կանանց իմպերիայում տղամարդկանց դերը։ It's not the same word as imperial, right? That's correct. It's not. Չէ, դա իմպերիայի հետ կապ չունի։ I think at the U.S. Embassy and USAID, what we try to do is include women, make sure that women are included in all the programming that we do. ԱՄՆ դեսպանատանը միջազգային զարգացման գործակալությունում այնինչ մենք փորձում ենք անել կանանց ներգրավելն է, որպեսզի բոլոր ծրագրերում, բոլոր աշխատանքներում կանանց իրենք ներկայացվածությունը ունենան։ Իսկ ինչ է, ներկայացված չեն, խնդիր կա, այսինքն ինչ կա այդպիսի մի օր, որ մի օր էլ տղամարդկանց ներգրավեք։ Or is there do you think that there will be sometime a case when you will need to include men? Yes, I think you're right. I think there are certain things that people, both here in Armenia and in the United States, think are particular roles for women or for men. And I think that over time, we sort of need to break those stereotypes. Գիտեք թե այստեղ Հայաստանում, թե Միացյալ Նահանգներում, թե այլ վայրերում կան ինչ-որ մի բաներ, որ մարդիկ կարծում են, որ սա տղամարդկանց համար է, սա կանանց համար է, եւ ժամանակի ընթացքում ի վերջո պետք է աշխատել, որպեսզի այս կարծրատիպերը վերացնենք։ Ես ուզում եմ մեր հյուրն էլ իր կարծիքն ասի, ինչ են մտածում այս մեր զրույցի առաջին հատվածի մասին։ First part of our conversation. Well, what I think is for a modern couple. The question is not what's men's work and what is women's work. There's simply work to be done. Ժամանակակից զույգերի համար իմ կարծիքով տղամարդու կամ կնոջ գործ չպետք է լինի, կա ինչ-որ մի բան, որը պետք է արվի։ And for couples where they both work in particular, the challenge is we have all this work, now we have to divide it up. And there's no labels for what is men's work, what is women's work. I don't think. Եվ հատկապես աշխատող զույգերի համար մենք ունենք մեր աշխատանքը եւ դրանից բացի կան մնացած գործերը, որոնք պետք է արվեն եւ չկա մի գործ, որը տղամարդու համար է եւ չկա մի գործ, որը կնոջ համար է։ Ընդհանրապես դրանք պետք է արվեն։ Այս գաղափարախոսության վրա հիմնվելով երևի դուք սկսեցիք նախաձեռնություն, պատմելով կանանց մասին, ովքեր հաճախ զբաղվում են ոչ այն մասնագիտություններով, որոնք բնորոշ են կանանց, ում հաջողվել է հասնել հաջողության բարդություններ հաղթահարելով նաև։
able to succeed overcoming some difficulties. Սինխրոն թարգմանիչները կարողանում համլսել։ Well, in fact, just this morning in the car as we were driving over here, we were talking about the fact that my husband is teaching at the American University in Armenia in the Industrial Engineering College. And in his current class, 12 of 15 students are women. And an Armenian colleague of ours who was discussing this with us said, well, when I went to AUA many years ago, there were almost exclusively men in the Industrial Engineering College. So things are changing. Ես կարծում եմ տղամարդկանց իրավունքների պաշտպանության խնդիր է առաջանում։ Այո, աստիճանաբար։ Այստեղ ես գիտեք այսօր ճանապարհին երբ գալիս էինք, խոսում էինք եւ ամուսինս ամերիկյան համալսարանում դասավանդում է եւ ճարտարագիտության ֆակուլտետում արդյունաբերական ճարտարագիտություն 15 ուսանողներից կուրսում 13-ը աղջիկներ 12-ը աղջիկներ են եւ մեր գործընկերներից մեկը ով տարիներ առաջ նույնպես սովորել էր ամերիկյան համալսարանում նշեց որ այն ժամանակ երբ ինքը սովորում էր այդ ֆակուլտետում գրեթե բացառապես տղաներ էին սովորում հիմա փոխվել է այս պատկերը so I think there is a need just to think about the rights of men Շատ լավ, խոսենք նախաձեռնությունների մասին, որոնք իրականացրել եք 1 ամսվա շրջանակներում։ Մարտ ամիսը ամփոփենք միասին։ What have been done in March? Sure. Well, a couple of weeks ago, I met with a group of women who are what we call chiefs of party, or the leaders of the USAID projects. Մեկ-երկու շաբաթ առաջ ես հանդիպում ունեցա մի խումբ կանանց հետ, կանայք ովքեր ղեկավարում են ԱՄՆ միջազգային զարգացման տարբեր ծրագրեր։ And just met with them to talk to them about what their challenges are or what helped them to become a woman leader. Եվ մենք միասին խոսում էինք թե ինչպես են նրանք կարողացել հասնել այդտեղ եւ ինչն է օգնել եւ ինչ մարտահրավերներ են եղել նրանց ճանապարհին որպես կին այդ առաջնորդող դիրքում կայանալու հարցում. And we gathered their stories and we put them on Facebook so that young Armenian women could see their stories and be inspired by them. Եվ մենք լսեցինք նրանց պատմությունները եւ դրանք Facebook-յան էջում ամփոփ ներկայացրեցինք, որպեսզի երիտասարդ հայ կանայք առիթ ունենան տեսնելու, ծանոթանալու նրանց հաջողության պատմությանը եւ ոգեշնչվեն դրանից. And in the coming weeks, the ambassador will travel to the regions and meet with some of the women who are implementing USAID projects. Առաջիկա շաբաթների ընթացքում նաև դեսպանը մարզային այցեր կկատարի, նաև հանդիպումներ ունենալով ծրագրեր ղեկավարող կին առաջնորդների հետ. Actually, to be honest, he'll meet with both men and women. But we're highlighting, since it's Women's Month, some of the women we work with, some of the women artisans that are creating crafts. Անկեղծ ասած նրա հանդիպումները լինելու են թե կանանց եւ թե տղամարդկանց հետ, բայց քանի որ կանանց միամսյակն է, կանանց նշանավորման ամիսն է, մենք առանձնացնում ենք կանանց գործոնը, նաեւ կին արհեստագործների հետ հանդիպումներ կլինի, կանայք ովքեր իրենց ձեռքով գեղեցիկ ստեղծագործություններ են արարում. Պարոն Յոսթին հարցնենք, թե ինչ վստահ եմ շփվում է շատ ուսանողների հետ, երիտասարդ կանանց, տղամարդկանց հետ, եւ սա հետաքրքիր փորձ է նաեւ հասկանալու հայ մարդուն, որովհետեւ մեր երկրում իրականացվող ծրագրերը արդյունավետ վերջ են ունենում, երբ հաշվի ես առնում մեր տեմպերամենտը, մենթալիտետը, մշակույթը, առանձնահատկությունները։ Եվ արդյոք դուք ընդհանրապես ծրագիրն իրականացնելիս սրանք հաշվի առնվում են։ I try to consider those factors. I have been in Armenia for less than 2 years, so I can't pretend to understand Armenia. I'm not diaspora, so one of the things that is important for me is to try and learn something from my students about the culture, so I understand how they might react, and I am still learning that.
2 տարի էլ չկա, ինչ ես Հայաստանում եմ, չեմ ասի թե Հայաստանը շատ լավ ճանաչում եմ, ես Սփյուռքի ներկայացուցիչ չեմ եւ փորձում եմ իմ ուսանողներից սովորել ծանոթանալ հայկական մշակույթին, հայկական առանձնահատկություններին, դեռ սովորելու գործընթացում եմ։ Բացահայտեք նաև մարզերում կին տղամարդ հարաբերությունները, ձեզ շատ հետաքրքիր կլինեն։ In regions of Armenia, I believe it would be something interesting for you to explore. Ինչպես ամբողջ աշխարհում Հայաստանում եւս կանանց իրավունքների եւ հավասարության բազմաթիվ խնդիրներ կան եւ շատ բան սկսում է հենց աշխատանք փնտրելիս եւ աշխատաշուկայում ընդհանրապես։ Դրանցից մեկը թերևս համարվում է նաև այն, որ հայ կանանց մեծամասնությունը անելով նույն աշխատանքը տղամարդկանցից ավելի քիչ է վարձատրվում։ Արդյոք սա լուրջ խնդիր է նաև ամբողջ աշխարհում, թե բնորոշ է հիմնականում մեր նման երկրների, մեր նման պետություններում։ Actually, unfortunately, the same thing is true in the United States. I think the situation has gotten better over the past 50 years, but I think the statistics still show that men and women doing the same job, oftentimes men are paid more. So even in a country like the United States. Men do it hardly. Այդպես է, նույնիսկ Միացյալ Նահանգներում, չնայած վերջին 50 տարիների ընթացքում իրավիճակը բարելավվել է, վիճակագրությունը սակայն այնուամենայնիվ ցույց է տալիս, որ նմանատիպ աշխատանքների համար դեռևս տղամարդիկ բարձր են վարձատրվում եւ դա անգամ Միացյալ Նահանգներում։ Ախր տղամարդիկ աշխատելիս ավելի շատ են նյարդայնանում, ավելի շատ մկանային ուժ են ծախսում։ Կանայք կարող են 3 երեխա պահել։ Օրինակ մերին 3 երեխա է պահում եւ այսպես ձեռքի հետ աշխատում է ու հասցնում է ամեն ինչ։ Ձեռքի հետ, այո։ Իսկ ես տառապում, չարչարվում, մի բան եմ կարողանում անել։ Նա ուղիղ եթերում խախտեց մեր իրավունքները։ Իրականում հայկինը կարող է լինել եւ լավ մայր, եւ կարիերա ստեղծել եւ լավ ընկերներ ունենալ, փոխհարաբերություններ։ Մենք բազմաֆունկցիոնալ ենք եւ վստահ եմ դուք ձեր նախագծերում օգտագործում եք նաեւ հայ կնոջ այս ֆենոմենալ հատկությունը։ Yes, I've been very impressed by the women that I've worked with in Armenia. Women can do. Women can do, and they're doing a lot in Armenia. I mean, I think I see them working in all different spheres, and they're very capable and I think inspiring for the young generation. Ես շատ տպավորված եմ այն կանանցով, որոնց աշխատանքը ես տեսել եմ այստեղ Հայաստանում, այո, կանայք կարող են եւ կանայք շատ բանիմաց են եւ իրենց աշխատանքով նրանք նաեւ ոգեշնչում են մյուսներին։ Շնորհակալ ենք շատ զրույցի համար եւ այն աշխատանքի, որ կատարում եք։ Merci շատ շնորհակալություն։ Շնորհակալ ենք ձեզ։ Շնորհակալություն։ Եթե լավ նորություններ ունենաք, նորից համեցեք։ Good news, come back again. Merci. Thank you very much. Thank you. Thank you. Տելեորտատիտողներ շարունակում ենք եթերը, մենք քարոզում ենք հավասարություն, չկոտրելով հիմնական կարևոր ավանդույթներն ու արժեքները հայ ընտանիքի։ Տղամարդու կողից ստեղծված էակը չի կարող լինել հավասար։ Կարող է։